Հրապարակ թերթը գրում է Բաքվի բանտում գտնվող Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի ադրբեջանական ԶԼՄ-ներին տված հարցադրույցը լուրջ անհանգստություն է առաջացրել արցախյան քաղաքական շրջանակներում։ Նրանք կարծում են, որ Ալիևի ռեժիմը սպառնալիքների ներքո նրան պարտադրել է հայտարարություններ անել, որոնք կարող են ծանր հետևանքներ առաջացնել Հայաստանի եւ հայ ժողովրդի համար։ Օրինակ, պաշտոնական Բաքուն Արցախի նախկին նախագահի որոշ խոսքերի հիման վրա կարող է փորձել, որ Հայաստանն ագրեսոր ճանաչվի, որպես արցախյան պատերազմների եւ հողեր ազատագրելու պատասխանատու։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Արցախի պատգամավորներին թույլ չեն տալիս հատել Հայաստանի սահմանը։ Մասնավորապես նման վիճակում է հայտնվել Արցախի պատգամավոր Գեղամ Ստեփանյանը։ Նրան զվարթնոց օդանավակայանից հետ են ուղարկել եւ արգելել են հատել Հայաստանի սահմանը։ Պատճառը կապված է կոնկրետ քրեական գործի հետ։ Արցախի ազգային ժողովի պատգամավորները հերթով հրավիրվում են քնչական կոմիտե հարցաքննության։ Թերթի տեղեկություններով Հայաստանի իրավապահները Արցախի խորհրդարանականներին հարցնում են Արցախում տեղի ունեցած վերջին իրադարձությունների, մասնավորապես Ադրբեջանի կողմից Ապորինի կալանավորված Արցախի նախին նախագահ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պատճառների մասին, հետաքրքրվելով, թե ով կարող էր նրան ստիպել հրաժարական տալ։ Մինչ օրս հարցաքննվել են Արցախի իշխանական թևի պատգամավորները։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է քաղաքացիական պայմանագրում խորը հիասթափություն կա արտգործնախարար Արարատ Միրզոյանից, որին թիմում ոմանք դիտարկում էին որպես Փաշինյանի փոխարինող իր ինքնուրույնության և սկզբունքների շնորհիվ։ Սակայն Միրզոյանը կուսակցական վերջին հավաքներին իր դիրքորոշումներով և պահվածքով հիասթափեցրել է ԿՊԱ-ականներին։ Միրզոյանն իր բոլոր քայլերը համաձայնեցնում է Փաշինյանի հետ և հակադրվելու փորձեր էլ չի անում, անգամ այն հարցերում, որոնց վերաբերյալ իր անհամաձայնությունը չի թաքցնում նեղ միջավայրում։ Գրում է թերթը։ Իրավունք թերթը գրում է դեռևս հունվարի 10-ին պետական վերահսկողական ծառայությունը հայտարարեց, որ ուսումնասիրություն է սկսել քաղաքաշինության կոմիտեում վարչապետի հանձնարարությամբ։ Խոսքը մասնավորապես այն դուշի մասին էր, որը Նիկոլ Փաշինյանը հայտնաբերել էր հանձնարարելով արագ պարզել գնի խնդիրն ու զեկուցել։ Հայտարարությունից 2 ամիս է անցել, ինչ է պարզվել ուսումնասիրության արդյունքում։ Պետական վերահսկողական ծառայությունից տեղեկացրել են, որ ուսումնասիրությունները դեռևս ընթանում են։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի մանրամասներ են հայտնի դարձել Բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահի բնակարանի խուզարկության գործընթացից։ Բնակարանից տարել են հեռախոսներ Բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահի տան անդամների համակարգիչները, ու դեռ ավելին, ողջ խուզարկությունը տեսանկարահանվել է։ Մոտ 8 ժամ Վարդազարյանի բնակարանը, առանձնատունը, ավտոտնակը խուզարկելուց հետո այդպես էլ իրավապահները չեն գտել ցանկալի ձայնագրությունը։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է կուտակային կենսաթոշակների մասին օրենքում Արցախի խորհրդարանը կատարել էր փոփոխություն, համաձայն որի այն արցախցիները, ովքեր ուզում են այսօր ստանալ իրենց կուտակած միջոցները, կարողանան վերցնել։ Հատկապես, որ ոմանք չեն ուզում Հայաստանի քաղաքացիություն ստանալ և շարունակել կուտակել կենսաթոշակային ֆոնդերում։ Պատկան կառույցը կենտրոնական բանկը, որը պետք է կազմակերպեր այդ գործընթացը, ձեռքերը լվացել է։ Արցախի քաղաքական վերնախավը դիմել է կենտրոնական բանկին, առաջարկելով կարգ մշակել, որով կվերադարձնեն արցախցիների 2019-23 թվականների կուտակած գումարները։ Կենտրոնական բանկը պատասխանել է, որ կառավարությանը պետք է համաձայնեցնի հարցը, և դիմել է արցախցիների հարցերով զբաղվող փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանին։ Օրերան ստացել են պատասխան, որ այդ հարցով շրջաբերական է ուղարկվել կառավարության բոլոր գերատեսչությունների ղեկավարներին, և մեծամասնությունը կողմ չէ այդ գործընթացին։ Գրում է թերթը։